Arsugum փոխվարչապետ Մեր Գրիգորյանին, պարոն Գրիգորյան, խնդրում եմ տեղեկացնել, թե Ադրբեջանի հետ սահմանագծման և սահմանազատման աշխատանքները որ փուլում են գտնվում և ինչ ճանապարհային քարտեզ գոյություն ունի։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, համեցեք, պարոն փոխվարչապետ։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Բագրատյան, մենք առաջին փուլում քննարկեցինք և հաստատեցինք աշխատակարգը, որով նկարագրեցինք ըստ էության մեր շփումների արդյունքների ամփոփման և կազմակերպման ձևը, հաստատեցինք երկու կառավարություններով։ Այս փուլում մենք քննարկում ենք համատեղ գործնական կանոնակարգը, որը շատ ավելի շատ մեթոդական նկարագրություն է պարունակելու, և երբ որ մենք այդ աշխատանքները ավարտին հասցնենք, մենք երկու երկիրն էլ տվյալ փաստաթղթի նախագիծը կդնի ներպետական շրջանառության մեջ, կախված բովանդակությունից, թե ինչ կնկարագրվի, ինչ կոնսենսուսի կգանք, ըստ այդմ այդ փաստաթուղթը կշրջանառվի ամենայն հավանականությամբ որպես օրենքի նախագիծ։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, և շարունակության իմաստով կա ճանապարհային քարտեզ, այսինքն մայիս ամսին ուր ենք հասնելու, հունիսին, հուլիսին, այսինքն այս պրոցեսը բնականաբար մենք գիտենք, որ շատ երկար է տևելու, բայց այն սկզբունքները, որոնք անհրաժեշտ կլինեն մեզ խաղաղության պայմանագրի հիմքում դնելու, այդ աշխատանքները մոտավորապես այդ բլոկը երբեք տեսնում, որ պետք է ավարտել։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, եթե մենք մեր սկզբունքային դիրքորոշումների շրջանակներում մնանք և մեր աշխատանքները և տրամաբանությունը նախագծման փաստաթղթի բխի Ալմատի հռչակագրից, մենք կարող ենք 2-3 ամսվա ընթացքում ունենալ կանոնակարգի նախագիծ, որը կպարունակի մեթոդաբանությունը աշխատանքի։ Մեթոդաբանությունը հաստատելուց հետո ինչ խոսք, շատ ժամանակ կպահանջի բուն գործընթացը, թե դելիմիտացիա է, թե դեմարկացիա է, բայց այնուամենայնիվ բոլորիս հասկանալի կլինի, թե ինչով ենք զբաղված։ Շնորհակալություն։